Բարև բոլորին, ձեր հետ այսպերկն է։ Այսօր ուզում եմ խոսել այն մասին, թե ինչպես կաթոլիկ եկեղեցին դարեր շարունակ կոչը դոտեց գիտության զարգացմանը։ Այսօր մենք գիտենք, որ գիտությունը չի կարող լինել վտանգավոր, բայց պատմության մեջ, հատկապես միջնադարում, եկեղեցին այդպես չէր մտածում։ Իրականում, երբ ինչ-որ գիտնականներ կամ մտածողներ սկսում էին հաստատել նոր գաղափարներ, որոնք հակասում էին եկեղեցու ուսմունքներին, դրանք համարվում էին վտանգավոր եւ անընդունելի։ Եկեղեցին այն ժամանակ շատ մեծ ազդեցություն ուներ ոչ միայն կրոնական, այլև քաղաքական եւ սոցիալական կյանքում։ Այն իր ձեռքում էր պահում ճշմարտության բացատրությունը, իսկ այն, ինչը չէր համապատասխանում այդ ճշմարտությանը, ուղղակի չեղարկվում էր։ Այս տեսանյութում մենք կանդրադառնանք եկեղեցու ճնշումներին ընդդեմ գիտնականների եւ կդիտարկենք մի քանի օրինակ։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին եւ մենք շարունակում ենք։ Եթե նայենք ժամանակի քաղաքական եւ սոցիալական համատեքստին, մենք կտեսնենք, որ եկեղեցին այն ժամանակ մենաշնորհում էր գիտության ոլորտը։ Այսինքն գիտությունը ուներ միայն մեկ ճանապարհ՝ համապատասխանել եկեղեցու ուսմունքներին։ Այս հակասությունը նույնիսկ հասան այն կետին, երբ գիտնականները չէին կարող ազատ արտահայտել իրենց կարծիքը, միևնույն ժամանակ գիտական հեղափոխություն իրականացնելու միտումով։ Արդյունքում գիտության այնպիսի մեծ հայտնագործություններ, որոնք հիմա նորմալ ենք ընդունում, այն ժամանակ խոչընդոտվել են, որովհետև դրանք մերժում են եկեղեցու հեղինակությունը։ Ինչ գիտնականներ, փիլիսոփաներ, արվեստագետներ գիտեք, ովքեր կաթոլիկ եկեղեցու կողմից ենթարկվել են ճնշումների։ Գրեք նրանց անունները մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Ջորդանո Բրունոյի եւ Գալիլեի գործերը։ Եկեք հիմա ավելի կոնկրետ օրինակներ դիտարկենք գիտնականների դեմ եկեղեցու հալածանքների վերաբերյալ։ Նախ Ջորդանո Բրունոն։ Նա իտալացի փիլիսոփա ու աստղագետ էր, ով ոչ միայն իր ժամանակի, այլ նաեւ բոլոր ժամանակների համար չափազանց առաջադեմ մտածող էր։ Բրունոն ասում էր, որ աշխարհը անսահման է, որ արեգակը միայն աստղերից մեկն է, եւ որ երկիրը ոչ մի հատուկ տեղ չի սպառեցնում տիեզերքում, ինչի պատճառով էլ ամբողջ կաթոլիկ եկեղեցին հասկացավ, որ նա իսկապես վտանգավոր է։ Բրունոն մերժում էր այն, ինչը եկեղեցի ճշմարտություն էր համարում, բացահայտորեն պաշտպանելով այն մտքերը, որոնք պատմականորեն սկսեցի կապվել գիտության հետ։ Նա այրվեց, երբ նրա գաղափարները եկեղեցին ընդունեց որպես հերետիկոսություն, մեջերով Աստծո ստեղծված աշխարհի մասին իր ավանդական պատկերացումները։ Այնուհետև նույնը կարելի է ասել Գալիլեի մասին, ով համարում է գիտության առաջամարտիկներից մեկը։ Նա մկրտված կաթոլիկ էր, սակայն նրա աստղագիտական հայտնագործությունները, որոնք հաստատում էին, որ երկիրը պատտվում է արեգակի շուրջը, բախվեցին եկեղեցու կարծիքի հետ։ Գալիլեի համար այն ժամանակվա եկեղեցին դեռ չէր ընդունում արևի շուրջն ընթացող շարժումը, որովհետև դա հակասում էր սուրբ գրքերի մեկնաբանություններին։ Գալիլեին ստիպեցին զղջալ իր որոշ կարծիքների համար, եւ նա թեև կյանքից չզրկվեց, միևնույն է ամբողջությամբ ենթարկվեց եկեղեցու ճնշմանը։ Այս երկու դեպքերը շատ լավ ցույց են տալիս, թե ինչպես եկեղեցին կարող էր ոչ միայն մերժել գիտությունը, այլ նաեւ սանձահարել այն։ Դենի Դիդրո եւ լուսավորություն։ Միգուցե շատերս լսել ենք Դենի Դիդրոյի անունը, բայց դա ոչ բոլորի համար է հայտնի։ Դիդրոն ֆրանսիացի փիլիսոփա էր, եւ նա ամբողջ լուսավորության շարժման առաջամարտիկներից մեկն էր։ Նա պայքարում էր այն ժամանակվա մթագնած մտավոր վիճակի դեմ եւ ցանկանում էր աշխարհը բացատրել առանց կրոնի եւ անհիմն հավատալիքների, հիմնվելով միայն տրամաբանության եւ գիտության վրա։ Դիդրոյի ամենահայտնի աշխատանքը երկբատարանն էր, որը նպատակ ուներ գիտական ոլորտներում նոր համատեքստներ ստեղծել, փոխարինելով կրոնական դոգմաններին։ Այս ամենը բացարձականապես չի համապատասխանում այն գաղափարախոսությանը, որը ներկայացնում էր կաթոլիկ եկեղեցին։ Նա չէր կարող համակերպվել այն մտքի հետ, որ աշխարհը պետք է հասկանալ կրոնական պատմություններով ու հավատով, որոնք ասված են միայն եկեղեցու ձեռքով։ Դիդրոն փորձում էր առաջ տանել ազատ գիտական մտածելակերպը, եւ դա ամենևին հաճելի չէր այն ժամանակվա եկեղեցուն։ Եկեղեցին դիտարկում էր Դիդրոյին եւ նման մտավորականին որպես վտանգ, որովհետեւ
նրանք համարում էին հարցեր տալ և քննադատել եկեղեցու ուսմունքին։ Սա այնպիսի դաժան հետևանքներ ունեցավ, որ Դիդրոյին ստիպեցին փոխել իր աշխարհայացքը, իսկ նրա գործերը գրաքննության ենթարկվեցին։ Բայց Դիդրոյի պայքարը որքան է դժվար ու վտանգավոր լիներ, ընդամենը ժամանակավոր խոչընդոտ էր։ Նրա աշխատանքը մեծ ազդեցություն թողեց լուսավորության շարժման վրա և ստեղծեց այն հիմքերը, որոնք դարձան գիտության և մարդկության ազատության առաջընթացի համար։ Այսպես Դիդրոյի պայքարը բացահայտեց այն ճնշումները, որոնք կրոնը ու եկեղեցին հասցնում էին մտավորականությանը, միայն թե նրա համառությունը ցույց տվեց, որ ազատ մտածողությունը կարող է հաղթել։ Միքելանջելո, Մաքիավելի և Լեոնարդո դա Վինչի գիտության խոչընդոտում եկեղեցու կողմից։ Այժմ ուզում եմ խոսել մի քանի այլ անվանի մարդկանց մասին, որոնք ինչպես Գալիլեյը կամ Բրունոն փորձել են նոր գաղափարներ առաջ տանել, բայց հենց եկեղեցին նրանց աշխատանքները համարում էր վտանգավոր ու անընդունելի։ Միքելանջելոն օրինակ շատ հայտնի է որպես արվեստագետ, բայց նրա աշխատանքները շատ հաճախ զարմացնում էին հենց կաթոլիկ եկեղեցուն։ Նրա պանթեոնները և այս ստեղծագործությունները հաճախ ընթանում են եկեղեցու սրբության ճանաչելի շրջանակներից դուրս, քանի որ դրանց մեջ է արտահայտվում մարդու ազատ կամքը և մաքուր մտքեր, աղաց եկեղեցու ներխուժած անհիմն կրոնական պատրանքների։ Անգամ Մաքիավելին, ով հայտնի է իր մերձյալի պետությունով, որը մինչ օրս վերլուծվում է քաղաքական մտածողների կողմից, հաճախ դարձել է եկեղեցու կոշտ քննադատության թիրախ։ Նրա գործերը քննադատվում էին որպես անօրինական և կեղծ, քանի որ նա չվախեցավ բացահայտել, որ իշխանությունը չի կարող սահմանափակվել միայն կրոնով կամ հոգևոր առաջնորդությամբ։ Քաղաքական տեսությունը, որը Մաքիավելին առաջ քաշեց, անմիջապես հակադրություն էր եկեղեցու կողմից վերահսկվող հասարակական կարգի հետ։ Նույնը կարելի է ասել Լեոնարդո դա Վինչիի մասին։ Նրա պատկերացումները, այն ամենը, ինչ նա ուսումնասիրում էր մարդու մարմինը, մեխանիկա, բնություն, ամեն ինչ դնում էր հարցականի տակ, այն ամենը, ինչը համարվում էր ճշմարտություն եկեղեցու կողմից։ Դա Վինչիին քննադատում էին ոչ միայն որպես անհանգիստ և իր ժամանակից առաջ մտածող, այլև նրան համարում էին սրբապիղծ և նույնիսկ վտանգավոր, քանի որ նրա աշխատանքները կասկածի տակ էին դնում Աստծո ստեղծած աշխարհը, մարդկության բնության և շարժման մեկնաբանությամբ։ Այս երեք մեծագույն մտավորականներն անգամ իրենց ժամանակաշրջանում ենթարկվել են եկեղեցու ճնշմանը, որովհետև նրանց աշխատանքների շնորհիվ նրանք մարտահրավեր էին նետում եկեղեցու ամբողջ գաղափարական շինությանը։ Ահա թե ինչու եկեղեցի փորձում էր խոչընդոտել նրանց աշխատանքները, քանի որ դրանք կարող են ռիսկային լինել նրա դոգմաների համար։ Անհանգստություն և ներկայիս ճնշումներ։ Չնայած ժամանակները փոխվել են և գիտությունը մեծ առաջընթաց է արձանագրել, միևնույն է, կաթոլիկ եկեղեցին և որոշ կրոնական խմբեր դեռ փորձում են սահմանափակել գիտական ազատությունը և ճնշել այն մտքերը, որոնք հակասում են իրենց ուսմունքներին։ Իհարկե այս օրերում այդ ճնշումները չեն ունենում այնպիսի դաժան հետևանքներ, ինչպես միջնադարում, բայց դրանք դեռևս շարունակվում են։ Օրինակ որոշ կրոնական խմբեր շարունակում են պայքարել էվոլյուցիոն տեսության դեմ, մերժելով այն որպես մոլորեցնող միտք։ Ավելին, նման հարձակումները ոչ միայն կապված են աստղաբանության հետ, այլև վերաբերում են ժամանակակից գիտական հայտնագործություններին, ինչպիսիք է կլիմայի փոփոխությունը կամ կենսաբազմազանության պաշտպանության հարցերը։ Մեծագույն մտավորականների օրինակները այսօր նույնպես բացահայտվում են, որ գիտական քննադատությունը և նոր գաղափարները դեռ կարող են բախվել կրոնական հսկողության։ Այսօր կաթոլիկ եկեղեցին հաճախ խոչընդոտում է գիտական արտարկաների քննությունը, հատկապես այն հարցերի շուրջ, որոնք վերաբերում են մարդու ծագմանը, բնությանը կամ աշխարհում գործող այլ երևույթներին։ Սա կարող են ավելանալ նաև կրոնական կառույցներ, որոնք փորձում են ազդել ոչ միայն կրթության վրա, այլև քաղաքականության վրա, և խոսքը վերաբերում է գիտական նախագծերի, որոնք հակասում են դավանանքներին։ Այսպես ժամանակակից աշխարհում կրոնի ճնշումները և անհանգստությունները դեռ չեն ավարտվել։ Չնայած դրանք գիտությունը շարունակում է առաջ շարժվել և մտավորականները չեն դադարում մարտահրավեր նետել եկեղեցու ավտորիտար հայեցակարգերին, հանրապետելով ազատ մտածողություն և գիտության տեղը հասարակությունում։ Այս վիդեոյում մենք տեսանք, թե ինչպես է կաթոլիկ եկեղեցին պատմության ընթացքում խոչընդոտել գիտությունը, հետապնդելով
այն մեծ մտավորականներին, որ մարտահրավերին հետո եկեղեցու դոգմատիվ կարծիքների։ Ջորդանո Բրունոն, Գալիլեո Դիդրոն եւ շատ ուրիշներ փորձել են առաջ տանել նոր գաղափարներ, որոնք հակասում են եկեղեցու ուսմունքներին։ Բայց չնայած նրանց ճնշումներին, գիտությունը շարունակեց զարգանալ։ Այսօր եկեղեցի փորձում է խոչընդոտել գիտությանը, բայց ազատ մտածողությունը միշտ հաղթում է։ Տարածեք այս տեսանյութը սոցիալական ցանցերում, որպեսզի մյուսներն իմանան, որ գիտությունը առաջ է շարժվել դաշան պայքարի արդյունքում եկեղեցու դեմ։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր եւ հետաքրքիր վիդեոները։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում եւ լայքը չմոռանաք։ Կհանդիպենք։